Բայլույս ենք մաղթում Բացենյակի տաղավարից բոլոր մեր հերոսադիտողներին, շատ ուրախ ենք օրը կրկին սկսել ձեզ հետ և մաղթում ենք, որ ձեզ համար լինի հրաշալի, գեղեցիկ և ամենակարևորը երաժշտական օր։ Բայլույս ենք ասում մեր շատ սիրելի հեռուստադիտողներին, առաջին բաժինը մեր սիրելիներ, մենք ձեզ ենք ներկայացնելու երաժշտության հետ կապված հետաքրքիր նյութեր։ Երաժշտությունը բացառիկ երևույթ է մշակութային կյանքում, ինձ թվում է դրա հետ կհամաձայնեն յուրաքանչյուր արվեստագետ և սովորական մարդ, քանի որ երաժշտության միջոցով շատ հնարավոր է կատարելագործվել, ոգեշնչվել և որ ամենավտանգավորներից է նաև ոչնչացնել։ Շատ կարևոր է երաժշտության մեջ հարմոնիան, հատկապես այն գերակայում է դասական երաժշտության մեջ և ասեմ, որ նախնադարում մարդիկ մտածել են, որ երաժշտության մեջ եթե բացակայում է հարմոնիան, այն վնասում է անգամ մարդու առողջությունը, քանդում է ներքին հաստորեն կառուցվածք, արտաքին աշխարհի հետ անգամ հարաբերությունները։ Հին Չինաստանում մահապատժեին ենթարկվում այն երգահաններին, ում ստեղծած երաժշտության մեջ հաստորեն բացակայում էր հարմոնիան։ Եվ այսպիսով հարգելիներս հաջորդ հետաքրքիր փաստը հետևյալն է. Իթակիայի թագավոր Ոդիսևսը ծովային երկար ճանապարհորդության ժամանակ անցնում է մի կղզու մոտով, որի բնակիչները դիցաբանական կինթրջունները, սիրենները, նրանք իրենց քաղցրահունչ երգերով արփեցնում էին մարդկանց, այնուհետև դաժան սպանության ենթարկում ամբողջ կղզին լի էր ոսկորներով։ Իսկ այդտեղ խորամանկ Ոդիսևսը կատարել է հետևյալ քաղցը քայլը, թույլ մեղրամոմով փակել է թիավարների ականջները, որպեսզի չկարողանան լսել երաժշտությունը, իսկ իրեն հրամայել է կապել Կայմասյանը։ Հետաքրքիր է շատ։ Հնադարյան բժիշկները երաժշտությունն օգտագործում էին բուժման, բուժական նպատակներով և նրանք կարծում էին, որ մարդու յուրաքանչյուր մարմնի օրգանի հետ կապված է մի որևէ հնչյուն կամ հնչյունային միացություն։ Երաժշտության միջոցով կարելի է բուժել կամ սպանել մարդուն։ Վաղ ժամանակ շրջաններում արևմուտքում այսպիսի դաժան սպանության տեսակ է եղել, մարդկանց կապել են մի տեղում և դաժան նյարդերի վրա ազդող երաժշտություն են միացրել և շատ բարձր, նրա մեջ աղմուկը շատ է եղել և այդպես երկար լսելով մարդիկ հասել են խելագարության։ Իսկում է մեր ժամանակների ծանր ռոքը ևս կարող է դասվել այդ շարքը, քանի որ ըստ հետազոտությունների ավտովթարների մեծամասնությունը եղել է այն ժամանակ, երբ որ մեքենաներում լսելիս են եղել ծանր ռոք։ Ես զգացել եմ, որ մեքենաբալից չգիտեմ դու ինչպես, բայց զգացել եմ, որ այն երաժշտությունը, որ լսում եմ, թելադրում է իմ վարլու ռիթմը։ Այո, միանշանակ։ Ես չեմ սխալվում։ Ակտիվ երաժշտության ժամանակ անկախ քեզնից սկսում ես ակտիվ ընթանալ։ Այո։ Արիստոտելը պնդում էր, որ երաժշտության շնորհիվ հնարավոր է որոշակիորեն ազդել մարդու ձևավորման վրա։ Հին հունական ձեռագրերը նույնպես վկայում են, որ երաժշտությունը ամենահզոր զենքն է, քանի որ մեղեդու ներդաշնակություն թափանցում է մարդկային հոգին։ Եվ այդպիսով հարգելիներս ժամանակակից գիտնականներն ապացուցել են, որ երաժշտությունը անմիջականորեն ազդում է մարդու կենդանիների և բույսերի վրա։ Բույսերի վրա իհարկե շատ հետազոտություններ են անցկացվել, երբ որ միացրել են դասական երաժշտություն, անընդհատ բույսը սկսել է ավելի լավ աճել, իսկ երբ որ միացրել են ծանր երաժշտություն, բույսերը սկսել են արդեն թորոմել, այդպիսի հետազոտություն անցկացվել է նաև ջրի վրա։ Դասական երաժշտության ժամանակ հոսող ջուրը հոսել է շատ հանգի, իսկ երբ որ միացվել է ծանր ռոք, ջուրը սկսել է շատ ավելի այլ կերպով հոսել։ Փաստորեն դրա մեջ իրականություն կա, քանի որ սա իսկապես ապացուցված փաստ է։ Իսկ գերմանացի գիտնականները փաստել են և հայտնաբերել են, որ Մոցարտի երաժշտությունը շատ մեծ կապ ունի մարդու գլխուղեղի հետ և նրանք կարծում են, որ Մոցարտյան, այսպես ասած, երաժշտությունը ակտիվացնում է մարդու տրամաբանությունը և մաթեմատիկական հաշվարկներ անելիս շատ ավելի օգտակար է, նպաստավոր հող է ստեղծում։ Ահա, այսպես ասած, ինչպես նշեցի, բույսերն ու կենդանիները նախընտրում են դասական երաժշտություն, այդպիսի փորձ կատարվել է նաև ծորենի վրա, ծորենը դասական երաժշտության ժամանակ աճում է, իսկ ռոքի ժամանակ ընդհակառակը նա չորանում է։ Եվ այսպիսով հարգելիներս, հետևություն սրանից կարող եք ձեզ համար ընտրել իհարկե այն երաժշտությունը, որը որ դուք նախընտրում եք, սակայն ավելի հանգիստ երաժշտությունը ձեզ տրամադրում է և ավելի դրական և բարի է դարձնում։ Մենք հիմա կանմիջվենք հենց երաժշտությամբ, մի գեղեցիկ երգ կառաջարկի մեր սիրելի ռեժիսորը և քիչ անց կհանդիպենք։
Վերադարձել ենք տաղավար մեր շատ սիրելի Ֆորտունաստեր հեռուստադիտողներ եւ եւս մեկ անգամ ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ։ Միացել եք Ֆորտունա մարզայինին, եթերում բաց սենյակն է, ցանկանում ենք, որ այսօրը ձեզ համար լինի շատ հետաքրքիր, բարի եւ դրական էմոցիաներով լի։ Եվ այսպիսով հարգելիներս երկրորդ բաժնում ձեզ ենք ներկայացնելու էթիկայի կանոնները թատրոններում եւ համերգների ժամանակ։ Գոյություն ունեն հատուկ էթիկայի կանոններ, որոնց որ դուք պետք է հետևեք, որպեսզի ավելի կիրթ մարդու տպավորություն թողնեք։ Եվ առաջին խորհուրդը դակապված է հագուստի հետ, պետք է թատրոն կամ որևէ դասական համերգի գնալիս ընտրել այնպիսի հագուստ, որը հարմարավետ եւ աչք շոյող լինի, մի քիչ դուրս լինի այսպես ասած կենցաղային առօրյա հագուստից։ Երկրորդ տարբերակում սիրելիներս բույրն է։ Թատրոն կամ համերգ հաճախելիս պետք է նախորոք լողանալ, քանի որ այնտեղ կան շատ մարդիկ։ Օծանելիք նախընտրելի է, որպեսզի չօգտագործեք, իսկ օգտագործելու դեպքում շատ նուրբ հոտ նրանք պետք է ունենան եւ շատ քիչ լինեն, քանի որ բնական է, որ այդքան հոտերը միմյանց խառնվելով կառաջացնի ինչ-որ տհաճ բույր։ Ես դա իմ մաշի վրա վերջերս զգացի եւ շատ ծանր վիճակում էի երթուային տաքսում։ Իրապես մեկ այլ բան է, մեկ այլ ցավ է, որ մարդիկի գենային չեն եւ հետեւում եմ նստում են երթուային տաքսի, տրանսպորտ են հասարակական օգտվում, բայց մեկ այլ ցավ է, որ մարդիկ չարաշահում են ուծանելիքը եւ ես անկեղծ խղճացի այդ երթուային տաքսի վարորդին, ասում եմ, ինչպիսի դաժան ճանապարհով են ամբողջ օրը անցնում այդ իրավիճակում։ Ահա, եւ իհարկե պետք չէ մոռանալ, որ մարդիկ կան ու մոտ որ դրանք ալերգիա են առաջացնում այդ բույրերը։ Եվ այս հաջորդը սանրվածքն է։ Այո։ Սանրվածքը պետք չէ լինի ճչացող, բայց իհարկե հաճելի է, երբ որ քանի որ գնում ենք մի քիչ տոնական տեղ, մի քիչ այլ լինի, էլի չլինի առօրյա։ Այո։ Հաջորդը հարգելիներս հետևյալ կետն է, որ պետք չէ ուշանալ։ Իսկ հանգամանքների բերումով, եթե դուք ուշացել եք, ապա պետք չէ աղմուկ առաջացնել, կարելի է ուղակի աշխատակիցներին մոտենալ եւ մինչեւ ձեր տեղը հասնելը պետք է անպայման հանդիսատեսին քայլել դեմքով։ Սիրելի հեռուստադիտողներ, սա խնդրում իմ, Արփինեի եւ բոլոր դերասանների, թատրոնի բոլոր աշխատակիցների անունից ուղղակի խնդրում աղաչում ենք, անջատեք կապի բոլոր միջոցները, դրանք իրապես ահավոր ձևով խանգարում են մեզ։ Ուզե դուք չեք զգում, բայց մենք մեր մաշկի վրա զգում ենք, թե երբ որ շատ խորացած, այսպես ասած, զբաղված ես քո կերպարներ կասնելով, քո կերպարով ապրում ես եւ ինչ որ այնտեղ հատկապես կապ չունեցող ինչ որ երաժշտություն է գնում եւ փլվում է ամբողջ կառուցածը։ Այո, ինչքան էլ դերասանը կամ երգիչը իրեն տրամադրի, որպեսզի ուշադրություն չդարձնի, այնուամենայնիվ բոլորս ելում արդ են եւ ինչ որ չափով իրաստեցությունը թողնում է։ Եվ հարգելիներս, եթե դուք ուշացած եք գնացել թատրոն կամ ինչ որ համերգի եւ ձեր տեղը չեք գտնում, ապա այդ դեպքում նույնպես չի կարելի պարզաբանումներ մտցնել սովորական հանդիսատեսի հետ, այդ դեպքում նույնպես պետք է դիմեք աշխատակցին, որը եւ ցույց կտա ձեր տեղը։ Ոտքերով չի կարելի հարվածել դիմացինի աթոռին, իհարկե սա մի քիչ երեխաների հետ է կապված, բայց նաեւ պետք չէ բարձր խոսել եւ առավել եւս բարձր մեկնաբանություններ անել, այն հաճախ խանգարում է կողքին նստածին, դիմացին նստածին եւ կտրվում են նրանց խանգարում է դա։ Հարգելիներս, աղմուկ է առաջացնում նաև կոնֆետներ ուտելը, դրանք ոչ միայն առողջ արար չեն ձեր օրգանիզմին, այլ նաև շատ են վնասում բեմում գտնվող մարդկանց, ինչպես նաև ձեր կողքը նստած հանդիսատեսին։ Խնդրում ենք հարգելիներս, այդպիսի վայրեր հաճախելիս պետք չէ նայելու ընթացքում ինչ-որ բան ուտել։ Եթե ներկայացումը ձեզ դուր չի գալիս, լավ կլինի գոնե ձեզ սպեկ համբերեք մինչև ընդմիջում եւ այդ ժամանակ դուրս գալ։ Իսկ եթե դրան էլ չեք կարող դիմանալ, պարզապես լավ կլինի, որ անաղմուկ եւ աննկատ դուրս գաք։ Եվ որ վերջինն ու ամենակարևորներից է, պետք չէ ծափահարել ոչ հարմար տեղը, հարգելիներս։ Շատ ժամանակ դա նույնպես մեր համար։ Բայց ծափարող ինքը չգիտի, որ ոչ հարմար տեղ է, ամոչ խնդիրը դառնում է։ Ինքը գիտի, որ դա հարմար է, այդ բանն է ծափարում։ Ամոչ խնդիրը նա է, որ նրանք պետք է զգան, որտեղ կարելի է եւ որտեղ որ չի կարելի։ Մենք խաղում ենք ողբերգություն, դրամա եւ այնպիսի տեղում կարող են նրանք ծափահարել, որ այդ բանին ինձ թվում է դերասանը մտածում է իր հոգեվիճակի, ոչ թե այդ ծափահարությունների մասին։ Եվ այսպիսով հարգելիներս, թատրոններում էթիկայի կանոնների մասին այսքանը։ Շարունակում եք մնալ Ֆորտունա մարզայինի եթերում, քանի որ այսօր հիմնականում ձեզ ենք հրամցնելու էթիկայի կանոնների մասին տարբեր վայրերում։
Սիրելի հերոսադիտող, սկսում ենք հերթական շարքը խորհուրդների։ Իհարկե մենք այս դեպքում չենք ուզում հանդես գալ ուսուցչի կերպարով, մենք ինքներս շատ հաճախ սովորում ենք, եւ իրապես Սարբինե կարծում դու էլ, ես օրինակ շատ բարձր սովորում հենց այս բաները կարդալուց, եւ պետք չէ վատը զգալի, որ մենք այստեղից ներկայացնում ենք խորհուրդները, սա շատ օգտակար է մեզ, այս անգամ ուզում ենք ներկայացնել վարվելակերպը, վարվելաձևը սեղանի շուրջ պահելու։ Էթիկայի կանոններն ենք ուզում ներկայացնել, եթե մենք տուն տնով ենք կամ շատ մտերմիկ մարդկան շրջապատում, այդքան էլ կարևոր չի հետևել այս կանոններին, բայց եթե արդեն շրջանակը մի քիչ մեծանում է, կան հյուրեր, օտար մարդիկ, այդ դեպքում կարծում եմ շատ ավելի ճիշտ է հետևել այս ընթացակարգին վարվեցողության։ Եվ այսպիսով, հարգելիները, սկսում ենք մեր էթիկայի կանոնների շարքը։ Հյուր պետք է գնալ ճիշտ ժամանակին կամ 10-15 րոպե շուտ։ Ուշանալն ընդհանրապես համարվում է ամենաանքաղաքավարի քայլերից մեկը։ Անընդհատ ուշացող մարդը ժամանակի ընթացքում կորցնում է հարգանքը շրջապատի կողմից։ Հյուրերին շատ ճիշտ է, որ ընդունի տանտերը, տան տղամարդը, և օգնի հանել նրանց վերարկունները և ուղեկցի դեպի սենյակ։ Եթե ուշանում եք, ապա պետք չէ կրկնել երկրորդ սխալը և սեղանի շուրջ քայլելով բոլորին ասել այն պատճառը, թե ինչի համար եք դուք ուշացել։ Ընդհանրապես կարելի է ասել տանտի կնոջը, ներողություն խնդրել և անցնել սեղանի շուրջ։ Լավ կլինի, որ հյուրերի մուտ գործելուն պես անջատվի հեռուստացույցը, դա հարգանք է նրանց նկատմամբ, եթե իհարկե մի այնպիսի շատ կարևոր հաղորդում չէ, որ նաև հետաքրքրում է ձեր հյուրերին, կարող եք գուցե նայել, զրուցել։ Ես ասեմ, օրինակ, շատ հաճախ հեռուստացույցը տանը, որ մեր հյուրերն լինում է, որ միացնում ենք, և նաև դա թեմա է ստեղծում, զրուցել, շփվել միմյանց հետ, ոչ թե ամբողջությամբ խորանալ դիտված նյութի մեջ, այլ պարզապես զրուցել թեթևակ։ Եվ այսպիսով, հարգելիներս, տան տերը պետք է ստեղծի դրական և լավ տրամադրություն հյուրերի համար։ Տանտիկինը չպետք է անընդհատ գտնվի խոհանոցում, քանի որ դա համարվում է անքաղաքավարի քայլ հյուրերի նկատմամբ։ Բայց հետաքրքիր է, չէ, հայ կինը անընդհատ գործի մեջ է, չէ, խոհանոցում է, և եթե օգնող ձեռք չկա, այսպես ասած, նա ուզած չուզած գտնվում է խոհանոցում։ Բայց ամեն դեպքում հաջորդ խորհուրդը հենց դրանում է կայանում, պետք է նախապես արդեն պատրաստված լինեն սեղանները, ամանները լվանալը ևս պետք է հետաձգել։ Տանտիկնոջ օգնելու անհրաժեշտության պարագայում պետք է օգնեն մոտ ընկերուհին, բարեկամուհին կամ ամուսինը։ Ամուսինը։ Այո, ամուսին են գալ։ Հաջորդ հետաքրքիր և ինձ թվում է ճիշտ խորհուրդներից մեկն այն է, որ տանտիկինը հյուր ընդունելիս չպետք է խոսի հեռախոսով։ Այդպես շատ է չէ պատահում, որ և մարդուն են դիմավորում հյուրին, և այդ ընթացքում ինչ-որ մեկի հետ խոսում է, դա շատ նյարդայնացնող տրամադրություն է սկսում ի սկզբանե։ Իհարկե, տան տերերը պետք է ոչ միայն կազմակերպչական հարցերով զբաղվեն, այլ նաև պետք է հյուրերի յուրաքանչյուրին առանձնահատուկ ուշադրության արժանացնեն, որպեսզի նրանք իրենց անտեսված չզգան, եթե որոշակի կոնֆլիկտ կամ անհարթ իրավիճակ է ձևավորվում, պետք է արագ հարթեն ամեն ինչ և ապահովեն բարենպաստ մթնոլորտ։ Եթե դուք տանտերն եք, ապա դուք առաջինը չպետք է վերջացնեք կերակուրը, մանավանդ եթե դա վերջին կերակրատեսակն է։ Սեղանի շուրջ պետք է նաև ուշադրություն դարձնել մեշի կորությանը, փաստեն սա նույնպես կապ ունի էթիկայի կանոնների հետ, սեղանի շուրջ պետք է ուղիղ մեշքով նստել և չլարվել և թեթևակի հենվել աթոռի մեջքին։ Այո, իսկ ինչ վերաբերում է արմունկներին, որը որ շատ է տարածված և սխալ է տարածված, արմունկները չպետք է դնել սեղանի վրա, քանի որ դրանք կարող են խանգարել կողքի նստած մարդուն։ Նաև պետք չէ շատ այսպես հակվել դեպի ափսեն։ Կտորից անձեռոցիկները պետք է դնել ծնկներին։ Ձերքերը և բերանը պետք է սրբել թղթե անձեռոցիկներով։ Իսկ ահա երեխաները կարող են իրենց անձեռոցիկը օձիքից կախել, որ շատ գեղեցիկ է և նրանց ավելի գրավիչ տեսք է տալիս։ Այո, շատ։ Ուտելուց հետո կտորի անձեռոցիկները պետք է դնել սեղանին։ Եվ այսպիսով, հարգելիներս, մի հրաժարվեք որևէ ուտելիքից միայն այն պատճառը, որ այն ձեզ դուր չի գալիս կամ վնասակար է։ Հրաժարվեք ուղղակի, առանց պատճառի։ Եվ այսպիսով, հարգելիներս, այս բաժնում էլ այսքանն էինք պատրաստել ձեզ համար։ Սիրելի հերոսադիտողներ, մենք արդեն հյուրասենյակում ենք և շատ պոզիտիվ կարծում երաշտական նախառ, այսպես ուրախ տրամադրվածությամբ պետք է սկսենք հյուրասրահ բաժինը, որովհետև մեր հյուրն է երաժիշտ, երգահան, երգիչ, երարմատի հետ ինչքան կապ կա, այդ բոլոր կապերով կապված Արտակ Արամյան, բարելույս։ Բարելույս։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ։ Ինչպես եք սկսում սովորաբար առավոտը։
մեկ գավաթ սուրճով։ Ահա, եթե ունենում եք տրամադրության անկում, բացի երաժշտությունը, ինչ կարող է ազդել, որպեսզի բարձրանա ձեր տրամադրությունը։ Երբևէ երաժշտությունում տրամադրությունը չի բարձրացրել, որպես այդպիսին։ Տրամադրությունը լավ եղանակն է բարձրացնում, համեղ սուրճը։ Իսկ ինչ ազդեցություն է թողնում երաժշտությունը ձեզ վրա, եթե տրամադրություն չի բարձրացնում։ Ես երաժշտությունը ոչ թե տրամադրություն, տրամադրության անկում ինքը չի ուղղում։ Երաժշտությունը միշտ տրամադրությունը պարգևում։ Ծնված երաժշտությունը կարող է կապ ունենալ տվյալ պահին ունեցած տրամադրության հետ։ Միգուցե։ Այսինքն, եթե մելանխոլիկ վիճակ է գրվի մելանխոլիկ երգ, թե կախված է պատվերից, ինչպեսի երգ են ուզում։ Հիմնականում պատվերից, իսկ եթե ես ուղղակի ես նստում եմ ստեղծագործելու, ոչ պատվեր, հնականաբար այդ պահին ինչ տրամադրությունն ունեմ, այդպիսին էլ ստեղծվում է։ Ինչ գործունեություն եք այժմ տավալում։ Երգում եմ, երգ եմ գրում։ Գնանք մի քիչ դեպի մանկություն, ես չեմ հիշում մեր նախկին հաղորդումների ժամանակ, երբ որ մեր հյուրն ես եղել, խոսել ենք այդ մասին, թե չէ, երգի նկատմամբ սերը սկսվեց նրանից, որ տանը երաժիշտ հայրիկ կար, թե ուղղակի հայտնաբերեցի, որ կա, հենց հայտնաբերեցի, որ քո մեջ կա, այսինքն նպաստողը ով հանդիսացավ։ Միգուցե դա էլ կա, բայց ես այսպես մի բան կասեմ, երաժշտությունը ես չէ, որ պետք է ընտրեի, ես արդեն դրա համար ընտրված ծնվել էի, ես թվում է ցանկացած ստեղծագործողի հենց Աստված այդպես է ուղարկում աշխարհ, կապ չունի երևի, երևի նպաստել է ինչ-որ հարցով, որ պապան երաժիշտ է, ասես լինելու բան էր։ Մենք երիտե ճանաչում ենք իրար, չգիտեմ, 5, 6, 7 տարի, չգիտեմ քանի տարի առաջ ենք ծանոթացել, բայց վերջերս կարդացի մի հարցազրույց և ինձ համար մի նոր լուրջ հայտնաբերություն եղավ, քո ջութակար լինել է, չգիտեի, որ դու ջութակ ես նաև սովոր նվագել։ Ես ավարտել եմ ջութակ, ջութակի բաժինն եմ ավարտել, հիմնական մասնագիտությունը հենց դա է ջութակ, որը մասնավորապես սովորել եմ։ Երբ որ դուք հանդիսանում եք որպես լսող ու կնդրող, ավելի շատ որ ժանրի երաժշտություն եք սիրում լսել։ Իմ համար ժանրը կապ չունի, որակյալ երաժշտություն լինի։ Ես ժանրերի չեմ բաժանում արվեստի ճյուղերը, ի վերջո բոլոր երաժշտատեսակներն էլ Աստծո ստեղծածն է, Աստծո տվածն է, եթե մարդը զբաղվում է դրանով, դա արդեն ի վերուստ տրված։ Իմ համար ժանրային տարբերություն չկա, կարևորը քիմքից դուր գա ականջշոյի, ժանրը կապ չունի։ Եվ վերջ-վերջո գանք այն մեղավորին, որ ամբողջ աշխարհ, ամբողջ արևելյան աշխարհը խառնեց իրար և իհարկե հպարտություն է Վանաձորի համար, որ Հայաստանի համար ամենա մեր տեսան, ինչպես են ասում, դիտողականություն ապահովված երկը գրվել է Վանաձորում մեր ընկերոջ կողմից, մի գնա երկը, ինձ հետարշում է մի այսպիսի հարց, տարբերվում էր, հիշում եք նրա ծնունդը, հետո արդեն իհարկե առանձնացավ մնացածից, բայց հիշում եք նրա ծնունդը, տարբերվում էր մնացածից, թե ուղղակի հերթական անգամ գրեցիք և նա դարձավ հիթ։ Գիտեք, մի հատ հին հայկական ֆիլմ կա, մենք ենք մեր սարերը, երբ որ քննիչը հարց է տալիս, ասում է, օրինակ հիշում ես ոնց եղավ, ոչխարները մորթելուն է, ասում է, չեմ հիշում, ասում է, օրինակ դու կհիշեիր, ասում է, ես հիշարժան օրերը հիշում եմ, ասում է, բայց ինչ իմանայի հիշարժանը, դառնալու որ հիշեմ։ Երկը ծնվել է, ոնց ծնվել է, ու ի դեպ մի հատ ուղում, եթե թույլ կտաք, իհարկե, ոչ միայն արևելյան մասում, երկրագնդի, Եվրոպա և Ամերիկա, ամենտեղ լսում են հիմա այդ երգը։ Ես ասել եմ, որ չինացի է կատարում, հատկապես ինձ դա հետաքրքրեց, որ չինացին մի գնա երգը երգում է։ Գիտեք ինչ, այս երգի մասսայականության գաղտնիքը երևի նա էր, որ բոլոր ազգերը սիրեցին, ներկայացնելուց էլ մեծ բաներ կախված, ես շնորհակալ եմ իմ թիմին, որ եղավ դա, հատկապես Սուպերսակոյին, որովհետև նախաձեռնությունը բոլոր ամեն հարցով զբաղվել է Սուպերսակոն, իր միտքը և իր գեղեցիկ կատարումը, Սպիտակցի Հայկոյի հրաշալի կատարումը, ամեն ինչ գործիքավորողը IMG-ին, թիմը շատ լավ թիմ է ու խորհրդային տարիներին կար Հայաստանում ֆուտբոլի թիմ Արարատ, որը 73 թվականին դարձավ չեմպիոն, ինձ չի թվում, որ այդ ժամանակահատվածում ես այդ վաղ ծնված չեմ եղել, ինչ-որ մի ֆուտբոլիստի առանձնացրել են կամ դարպասապահին կամ մարզիչին, ասել են հաղթեց Արարատը, ես չեմ ուզում, որպես հեղինակ առանձնացնել ինձ, որ գրեցի ես, կամ երգեց Սակոն, կամ երգեց Հայկոն, չէ, մենք թիմով արեցինք դա, 4 հոգով, ես, Հայկոն, Սակոն և IMG-ն։
Իհարկե թիմ, որը որ ստացվել էր, եթե չստացվեր, ապա այդպիսի սիրողականություն չէր վայելի։ Միանշանակ համաձայնում։ Եվ այժմ ինչով եք զբաղվում, նոր երգի պատվերներ կան, հատկապես որ գործի վրա եք աշխատում այժմ։ Երգի պատվերներ միշտ են եղել, միջև Միգեն անել, Միգենայից հետո էլ դե բնականաբար աշխատում եմ իմ գործով, երգ եմ ստեղծում, որոշ տրամադրություն եմ, որոշ չունեմ։ Իսկ որոշություն եք ինչով եք զբաղվում։ Քնելով։ Ամենալավ գործերից մեկը։ Մենք խոսում ենք նաև, որ քնել ամենակարևոր մարդու թարմ երիտասարդ մնալու գրավականներից մեկն է։ Իսկ ժամանակ առ ժամանակ հետևում եմ Միգնայի ռեկորդներին և արդեն անցավ փաստորեն 100 միլիոնը։ Ինչ զգացողություններ ամեն անգամ գալիս, երբ որ տեսնում եք, որ ևս մեկ 10 միլիոն ավելացավ, ևս մեկ 5 միլիոն ավելացավ։ Զգացողությունները տարատեսակ են, ես ասեմ, Էդգար ջան, որովհետև գիտեք ինչ, իմ գրած յուրաքանչյուր երգ համարում եմ ես իրենց իմ զավակները։ Ու շատ հաճելի է, որ զավակը ինչ-որ լուրջ հաջողություններ է ասում, ինչ-որ բան է գրանցում, ու թողեք ամպագորգոր չհնչի ասածս, կամ ես ինքնագովազդով չեմ զբաղվում, դու ինչ ճանաչում ես, կփաստես, որ ես երբեք ինքնագովազդով չեմ զբաղվել, նախադեպը չունեցող տեղին բար կօգտագործեմ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ, նախադեպը չի ունեցել, ոչ մի երկգրող, ոչ մի արտիստ, այսպես կոչված աստղեր չեն ունեցել նմանատիպ հաղթանակ, որ գիտեք ինչ, մենք սպեցիֆիկ ազգ ենք, մեր երաժշտությունը լսում ենք միայն մենք, մենք աշխարհին հիթեր երբեք չենք տվել, որ ամբողջ աշխարհը լսի, մենք ունենք մեծեր, բոլորով հպարտանում ենք, բայց շատ քչերի երգն է, որ հասել է ամբողջ աշխարհին, կարամ կոմպոզիտորներ թվեմ, Արամ Խաչատրյան, Արնո Բաբաջանյան, մեր մեծերը, Կոմիտաս, բայց նույնիսկ նման մասսայականություն ոչ դասական աշխարհում, ուղղակի հասարակ ժողովրդի մեջ, ես երաժշտակնդատների մասով չեմ ասում, աշխարհից մի որևէ ծայրում չի գտնվի մի երաժիշտ, լուրջ երաժիշտ, որ չճանաչի մեր կոմպոզիտորներին, ուսումնասիրած չլինի իրենց գործերը, իմ խոսքը հասարակ ժողովրդի մասին է, հասարակ ժողովուրդը, մենք չենք ունեցել մի այդպիսի երգ մինչ այս, որ տարբեր ազգի ուղղակի ժողովուրդը սիրի։ Բացի տրամադրությունը, կողքից ինչ-որ բան կա, որ ձեզ տրամադրում է դեպի ստեղծագործել։ Ես կլինեմ անկեղծ, էլի եթե չեմ սխալվում, Ֆորտունա հեռուստաընկերության եթերից եմ ասել, եթե մարդը իրականում աստծո տված շնորհով զբաղվում է ստեղծագործությամբ, ստեղծագործությունը ստեղծելուց հետո ինքը չի կարող նկարագրել այդ պահին ինչ-որ բան նպաստեց իրեն, թե ոչ։ Ակամայությունը։ Մուսա ասվածը դա ղեկավարողը ես չեմ, որ իմանամ ես ղեկավարեցի, այ տեսեք այս տեսախցիկը ինձ նպաստեց ինչ-որ բան անելու, դա ղեկավարողը ես չեմ, դա իվերուստ է տրված մարդուն, ու դրա հեռակառավարման վահանակը տիրոջ մոտ է, ես այդ հարցին չեմ կարող պատասխանել։ Այն եթերաժամը, որը որ մեզ տրամադրված է, մոտեցավ իրավարտին, եթե խոսք ունեք մեր հեռուստադիտողին, խնդրեմ եթերը ձերն է։ Ես կխնդրեմ մեր հեռուստադիտողին մի քիչ կարդան, շատ կարդան, մի քիչ, թե կուս ինչու չի վնասի աստվածաշունչ կարդան, քարկոծելու հետ կապված, գոնե այդ մասը կարդան, չքարկոծեն, թողեն աշխատեն մարդիկ, ով որ ստանում է վաստակավորի կոչում ծափահարեն, որովհետև ի վերջո իրանք չեն մշակում այդ մարդու անցած ուղին, իրանք չգիտեն, եթե հերոսին հերոսի կոչում են տալիս, ոչ մեկ այդ վերջի արածի համար չի տալի, մարտական ուղի գոյություն ունի, չէ՞, մարտական ուղին նայում են, նոր հասկանում այդ մարդուն հերոս հասնենք, թե ոչ։ Ով ստացել է, ես շնորհավորում եմ բոլորին անխտիր, ով կոչում է ստացել պետական բարձր պարգև, ես ստացել, շնորհավորում եմ ի սրտե, այն ով չի ստացել, ցանկանում եմ ավելի ավյունով աշխատի, որ ինքն էլ արժանանա, իսկ մեր ժողովրդին մեկ քննադատի շատ։ Արդյոք ջան, ես մեկ հավելում, կարծում եմ մենք վաստակում ենք այդ քարկոծելու հատկությունը։ Եթե քարկոծվում ես ուղակի այնպիսի պայմաններում քարկոծվես, ասեն երկը լավը չի եւ քարկոծեն, ու ճաշակի խնդիր է, ես էլ ռոք չեմ սիրում, բայց հպարտեմ, որ Սերժ Թանկյանը հայ է, ես ռոք չեմ սիրում, բայց դա իրավունքի չի տալի քարկոծեմ, նամանավանդ այն ազգերի ընդունածը, որոնց հետ մենք դիվանագիտական հարաբերություններ չունենք, ու ի վերջո պետք չէ, ես ասենք ինքս ելնելով ցեղասպանության մասին 100-ամյակին նվիրված երգ ունեմ 4 լեզվով, որի պրեմիերան կայացել է, խոսել եմ նաև Ֆորտունայի, պրեմիերան է արվել Ֆորտունայի հեռուստաընկերությունում, ես
հայոց սպաների երկուն է մի խոնարում բոլոր ազատամարտիկներին, ինձ վերջը այսօր հարց տվեցին հայոց սպաների երկետ կապված, հարցրեցին Քարոյանի հետ կապված երկուն եք, ասացի ոչ, ես Քարոյան չեմ առանձնացնում մեր հակամարտությունից, թող ինձներ են Քարոյա պատերազմի ժամանակ ընկած զինվորների մայրերը և զինվորները, բայց նրանք իմ համար չեն տարբերվում 88-ից սկսած ընկած տղաներից, չառանձնացնենք, որովհետև մենք դեռ հակամարտում ենք նույն պատերազմի զոհ. Բոլորը ընկել են մեկ նպատակի համար։ Բոլորը մեկ նպատակի համար են ընկել։ Հիմա չի կարելի Քարոյանին առանձնացնել, ի՞նչ տարբերություն։ Նրանք էլ են մոլ բերած, նրանք էլ հիմա հանգչում են խաղաղությամբ։ Ես չեմ առանձնացնում, ու կխնդրեի քարկոծելուց առաջ մարդուն մի հատ ուսումնա սիրել նոր քարկոծեն, ամեն դեպքում։ Մի բան նայեք նոր քարա դեք։ Եվ այսպիսով հարգելիներս շարժվում ենք առաջ, մի փոքրիկ դադար, այնուհետև կվերադառնանք տաղավար, գնացինք։ Սիրելի հեռուստատեսողներ, այսօր շատ ենք խոսում էթիկայի մասին, որի կարիքը իրապես բոլորս էլ շատ ունենք, ռուսերն ասում են վեգժիվիս, վեգուչիս, ինչքան էլ ապրենք, սովորտեղ ունենք և շատ կարևոր է տիրապետել էթիկայի կանոններին բոլոր ոլորտներում, և այս դեպքում արդեն խոսում ենք հռետորական արվեստի մասին, երբ որ նստած ենք ինչ-որ մի տեղ, ինչ թեմայից խոսել, ինչպիսի թեմաներ բացել, ինչպես մեզ պահել խոսակցության ժամանակ։ Եվ այսպիսով հարգելիները զրուցելու արվեստում կարևոր է շատախոսությամբ չտարվել, ինչպես նաև կարողանալ ճիշտ կողմնորոշվել թեմաների հարցում։ Նախ պետք է խուսափել անընդհատ ես ասելուց, ավելի շատ կողքինի շահերի մասին խոսելը վկայում է մարդու քաղաքակիրթ լինելու մասին, քան անընդհատ, որ մարդիկ կրկնում են ես։ Եվ այսպիսով հաջորդը Էդգար։ Հանրությանը դուր գալու համար պետք է առավել խոսել այն թեմաներից, որ մոտ են նրանց և հետաքրքրում են նրանց, որպեսզի նրանք իրենց կաշառված չզգան, նաև պետք է զգույշ լինել խոսքի մեջ, չխոսել այնպիսի բաներ, որ դեմ է քեզ, դրա համար պետք է ճիշտ ընտրել բարերը, մտքերը։ Հաջորդ առաջարկվող կետը քիչ թե շատ է սրաշարունակությունն է, որ զրուցակցի հետ պետք է խոսել այն թեմաներից, որի մասին որ նա տեղյակ է։ Ընդհանրապես հաճելի չէ, երբ որ մի վայրում հավաքվում են, ասենք, 3 հոգի և խոսում են այնպիսի թեմաներից, որի մասին որ տեղեկացված են միայն 2-ը։ Երրորդ անձնավորությունը անընդհատ չի հասկանում ինչի մասին է թեման և անընդհատ հարցում է ինչ, ով, երբ, և այսպիսով նրա համար այդ շրջապատը տվյալ րոպեները դառնում են անտանելի։ Շատ հաճախ մենք հայտնվում ենք իրավիճակներում, երբ մեր զրուցակցի առաջ քաշած թեման շատ անհետաքրքիր է մեզ, և այս դեպքում իսկ զրուցակցի պետք չէ սիրելիներս ցույց տալ այդ մասին, պետք չէ ցույց տալ ձեր դժգոհությունը, անընդհատ նայել ժամացույցին, դեմքը ինչ-որ տեղ թեքել, պարզապես համբերությամբ լսեք մինչև նա կավարտի իր խոսքը։ Եվ այսպիսով հարգելիներս հաջորդն այն է, որ զրույցի ընթացքում պետք չէ անընդհատ խոսել սեփական գործունեության մասին, չափազանցնել սեփական հետազոտությունը, ունեցվածքը, գովաբանել շրջապատին։ Ոչինչ այնքան դուր չի գալիս մեր շրջապատին, որքան լավ ընտրված թեման։ Աշխատեք ընտրել լավագույն թեման, որի շուրջ իսկապես կարելի է խոսակցություն ծավալել։ Հետաքրքիր և օգտակար կետերից նաև այն է, հարգելիներս, որ դասյարակված մարդը երբեք չի պատմում հասարակությանը իր խնդիրների մասին, վերջիվերջո ինձ թվում է բոլորն էլ ունեն խնդիրներ և այդքան էլ հաճելի չէ ամեն օր ամեն պահի անընդհատ լսել կողքինի խնդիրների մասին։ Ես նույնպես ուզում եմ սովորել այդ դասը, երբեմն գիտես, երբ որ մտերմի մարդ ես հանդիպում, ուզում ես խոսել խնդիրներից, բայց ես հասկացել եմ, որ մաքսիմում չպետք է մարդկանց ծանրաբեռնել և թող որ ամեն անգամ քո մոտից մարդիկ հեռանան լավ դրական տպավորություններով, պոզիտիվ տպավորություններով, որ հաջորդ անգամ հեշտ լինի քեզ հետ հանդիպելուս, նրանց հետ զրույց ծավալել, որովհետև եթե դա լինի արդեն սիստեմատիկ, կասեն էլի Էդգարին տեսանք, պետք է պատմի իր դարդերից, իր հոգսերից, ավել լավ է ամեն անգամ գուցե հենց նրանք կարիք ունեն դատարկվելու և իրենց այսպես ասած պոզիտիվը գտնել հենց քո մեջ, ինչու գան և հանդիպեն այդ խնդրին։ Ի վերջո, եթե մեր իսկ փորձից մենք փորձենք, յուրաքանչյուր մարդ ցանկանում է ավելի շատ շփվել այն մարդկանց հետ, ում մոտից որ ստանում է դրական էմոցիաներ։ Անշուշտ, պետք չէ խոսել սենսացիոն, բայց ոչ իրական բաներից։
Եվ այսպիսով պետք չէ զրուցակցին հարցնել հիվանդության մանրամասների մասին։ Շատ է չպատահում, որ զրուցակիցդ քեզ հետ խոսացողը ինչ-որ հիվանդություն է ունենում և մարդիկ սկսում են փորփրել, ինչպես եղավ, որտեղից սկսեց, չի կարելի հարգելիներս, վերջիվերջում մարդուն ևս մեկ անգամ հիշեցնում եք, որ նա հիվանդ է։ Այո, պետք է ոչ միայն խոսել, իմանալ, այլ նաև լսել։ Ամենակարևոր բանից մեկը դա լսելու ընդունակությունը, շատ կարևոր հատկություն, որ նաև մարդկանց մոտ գրավում է քո այդ հատկությունը։ Փորձենք բոլորս ստեղծել մեր մեջ այդ ունակությունը, հարգելիներս, լսելու ունակությունը։ Այժմ մեզ մոտ պետք է լինի դադար Վարդյաններ, անց կվերադառնանք և մեր բաժնում կլինի մեր ամենասիրած բաժիններից մեկը՝ տատիկի դեղատոմսը։ Վերադարձել ենք տաղավար և ևս մեկ անգամ ասում ենք բարի լույս և բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր միացել են Ֆորտունա մարզայինին։ Այսօր ևս մենք փորձել ենք ձեզ տրամադրել բարձր էներգիայով լի տրամադրություն։ Այս բաժինը տատիկի դեղատոմս բաժինն է, այսօր մեր տատիկը մեզ ուղարկել է հետաքրքիր բաղադրատոմս նյարդային խանգարումների ժամանակ։ Եվ այսպիսով սթրեսային իրավիճակից հետո օրգանիզմը որպես պատասխան կարող է արձագանքել հիմնականում գլխացավերով, նման դեպքերում պետք է ընդունել հանգստացնող միջոցներ, օրինակ կատվախոտի արմատներ։ Գլխացավը կարելի է հանգստացնել նաև ուրցի կամ սրոհունդի, որը նույն ինքս վերաբույն է, լուծույթներով։ Եվ այսպիսով 250 մլ եռացրած ջրին ավելացնել 1 ճաշի գդալ հանգստացնող խոտ, այսինքն դա կարող է լինել ուրցս, վերաբույը և այն հանգստացնող խոտը, որը որ դուք ցանկանում եք։ Փակել ամանը և թողնել 20 րոպե։ Օգտագործել ուտելուց առաջ օրական 3 անգամ 1 թեյի գդալից 1-ը 4 հարաբերականությամբ բաժակով։ Բուժման կուրսը 1 ամիս է, այսինքն 1 ամիս ամեն օր ուտելուց առաջ օրը 3 անգամ օգտագործում եք այս լուծույթը և նյարդային այդ խանգարումները ձեզ մոտ արդեն իսկ թեթևանում են։ Տատիկը նաև շատ-շատ մտածում է իր թորնիկների գլխացավի մասին և ասում է բալես, երբ որ ունես գլխացավ, ուժեղ գլխացավի ժամանակ կարելի է օգտագործել կարտոֆիլի թարմ հյութի, սև հաղարջի ու մեղրի խառնուրդը։ Մենք հաճախ նոր արփների հետ խոսում ենք, զրուցում ենք այն մասին, որ հաճախ այսպես արագ տալիս ենք բաղադրատոմսը և դժվար է մարդկանց համար ընկալել, քանի որ գլխացավի հետ կապված շատ հաճախ խնդիր ենք ունենում, նորից եմ կարդում, կարտոֆիլի թարմ հյութի, սև հաղարջի ու մեղրի խառնուրդը օրական 3 անգամ կես բաժակ։ Գլխացավից կարելի է ազատվել նաև օգտագործելով մուկ կանաչ թեյի, դարչինի ու անանուխի լուծույթ։ Իհարկե պետք չէ մոռանանք, որ այս ամեն ինչի ինչ որ ասացինք և զվերաբոյը և ուրցը և հենց ինքը կանաչ թեյը, դրանք ավելի շատ պետք է փորձենք մենք բնական տարբերակները վերցնենք, քանի որ վաճառքին ինձ թվում է նրանք արդեն իսկ բնական չեն, ինձ այդպես է թվում։ Եվ այսպիսով հարգելիներս, հետևեք ձեր առողջությանը, քանի որ և մենք և մեր տատիկը ձեր մասին շատ ենք մտածում, և հատկապես աշնանը գլխացավեր ինձ թվում է գլուխ են բարձրացնում իրենց ցավերով, հետևեք այս բաժնին և յուրաքանչյուր օր մենք փորձենք ձեզ ներկայացնել հետաքրքիրը և օգտակարը։ Շարժվում ենք առաջ գեղեցիկ դադար, այնուհետև կվերադառնանք և կլինենք մեր այսօրվա վերջին մասում։ Սիրելի հեռուստատեսողներ, ևս մեկ կարևոր ինֆորմացիա այս անգամ հիշողության համար։ Մենք հաճախ վերջերս բողոքում ենք, շատ-շատ բողոքում ենք հիշողության կորուստից, և հիմա ուզում ենք ներկայացնել 3 կարևոր օգնող հանգամանքներ հիշողության համար։ Եվ այսպես ակտիվ և առողջ կենսակերպ վարեք, ավելի շատ շարժվեք, զբաղվեք սպորտով, լողով, պարով, ֆիզիկական ակտիվությունն ակտիվացնում է արյան շրջանառությունը ուղեղում և դա նոր նպաստում է ուղեղի լավ աշխատանքին, հիշողության պահպանմանը, ապահովում է նրանք ինֆորմացիայի ընկալումը, մշակումը և այն հիշելը։ Մի մոռացեք նաև ճիշտ սնվելու մասին։ Եվ որպես հավելում ընդրա, եթե դուք բնակվում եք ձեր աշխատավայրին մոտ, ապա մեզ շատ են խորհուրդ տալիս ոտքով քայլել, քանի որ եթե ժամանակ չի լինում զբաղվել սպորտով և ավելի ակտիվ գործնայությամբ, թեկուզ և որական այդ 2 անգամ քայլելը նույնպես օգնում է մարսել ձեր ուղեղը։ Երկրորդ տարբերակը՝ մարսեք ուղեղը։ Սովորեք բանաստեղծություններ կամ ցիտատներ, քանի որ
սովորելու ընթացքում մեր ուղեղը մարծվում է եւ մենք անընդհատ փորձում ենք մտապահել թե ինչ սովորեցինք, ինչպես նաեւ օտար լեզուների սովորելն է օգնում, քանի որ ուղեղը միշտ տոնուսի մեջ է լինում, հիշողությունն ակտիվ աշխատում է եւ եթե օտար լեզու եք սովորում, անընդհատ մտածում եք թե այս բառը հիշեմ, այս կանոնը հիշեմ եւ այդպիսով ձեր ուղեղը աշխատում է։ Այնպես որ այսօրվանից փորձում ենք գնալ եւ սովորել օտար լեզուներ, բանաստեղծություններ եւ ցիտատներ։ Թվերը մտաբերեք ասոցիացիաների միջոցով, այսինքն համադրելով, երբ որ ինչ-որ բան տեսնում ենք, անմիջապես մեր մտքում գալիս է մեկ ուրիշ բան, ասում են նաև թվերը նման են կենդանիների, կերպարների եւ կարող եք նմանատիպ կերպով հիշել եւ ասում են, որ նաև ոչ միայն թվերը, այլ նաև շատ բաներ կարող ենք հիշել ասոցիացիաների միջոցով, ոչ ինչպես նշեցի, ոչ միայն թվերը, այլ նաև բարդ հասկացողությունները։ Այո, ասեմ, որ ինձ թվում է յուրաքանչյուր աշակերտ եւ ուսանող իր կյանքում ունեցել է այդպիսի դեպքեր, ես շատ եմ հիշում, հատկապես պատմության դասերին, երբ որ բարդ անուններ ենք անցնում, փորձում ենք ինչ-որ արմատը համեմատել, ինչ-որ բարեկամի անունի հետ, մեր ինչ-որ առաջկայի հետ եւ այդպիսով հեռախոսի համարներ է, չէ՞, հաճախ ասում ենք, այսինչ մեկի միրոպե իմ ծննդյան տարեթիվը գումարած, ինչ է cos x եւ այսպես գնում ասում ենք, վերջի վերջո կարողանում ենք հիշել մաթեմատիկական բարդ հաշվարկներից հետո մենք հասնում ենք մեր նշանակետին։ Այսօրվա համար սիրելիներս պատրաստել էինք այսքանը, ցանկանում ենք, որ այսօրվա ձեր օրը շարունակվի բարձր տրամադրությամբ, այնպես ինչպես որ սկսել էր Ֆորտունա Մարզայինը։ Մնացեք միշտ Ֆորտունա Մարզայինի հետ, հետևեք բաց սենյակին եւ ձեր օրը կլինի դրական եւ շատ բարձր տրամադրությամբ։ Սիրելի հեռուստադիտողներ, շատ ուրախ ենք օրը սկսել ձեզ հետ, մաղթում ենք արևաշատ, արևաշող, արևաբույժ եւ արևային գեղեցիկ օր։ Մնացեք Ֆորտունա Մարզայինի եթերում։ Ցտեսություն։ Հաջողություն։